هاستاني تنتسان هاماريف هاستاني ميشازغين تنتسان كاركاويشاكي هامار شات كاريغوري رادار سمتر يونيتسل باركانيشاين موديس كازما كيركوتسون بارسراسل هاستاني سوفيرين باركانيشا يف هيمنا وروم نري ميج كامي كيت ورا شات هستاك نرداشتاك ومي ميرا سوربا هانديبمانا այդ վարկանիշի բարձրացման հիմնավորումներից կարևորագույնը թերևս այն է, որ Հայաստանի կառավարությունը վերցրել է Հայաստանում տնտեսության գիտելիքահենք ճյուղերը զարգացնելու մարտավարություն եւ քաղաքականություն, եւ դա իրոք այդպես է։ Ես բազմիցս եմ ասել, որ Հայաստանի ապագա Հայաստանի կամ ընդհանրապես Հայաստանի տնտեսության մեր տեսլականը հետևյալն է. Հայաստանը պետք է լինի արդյունաբերական երկիր, եւ արդյունաբերության մեջ եւ ընդհանրապես տնտեսության մեջ մենք առաջնային դերակատարում ենք տալիս ռազմարդյունաբերական համալիրին, պայմանով որ ռազմարդյունաբերական համալիրը պետք է ամեն օրվա, ամեն շաբաթվա, ամեն ամսվա եւ ամեն տարվա հետ լինի տեխնոլոգիական, այսինքն համապատասխանի բոլոր ժամանակակից տեխնոլոգիական չափանիշներին կամ առնվազն շարժվի այդ ուղղությամբ, եւ երկարաժամկետ իմաստով մենք պետք է նաեւ տեխնոլոգիական նախաձեռնություններ ցուցաբերելու, տեխնոլոգիական նորարարություններ արտադրելու հնարավորություն ունենք։ Իհարկե ռազմարդյունաբերական համալիրը մեզ համար ունի մի քանի կարևոր առանցքային նշանակություն, որոնք բոլորն էլ ունեն ռազմավարական բնույթ։ Առաջինը, որ մեր երկիրը պետք է ունենա ուժեղ ռազմարդյունաբերական համալիր, բխում է անվտանգային այն միջավայրից, որում մենք այսօր գտնվում ենք, եւ մեր երկրի անվտանգության կարիքները ակնհայտորեն բերում են այդ մտքի։ Երկրորդը Հայաստանի տնտեսության զարգացումն է, Հայաստանում նոր աշխատատեղերի ստեղծումը եւ Հայաստանում Հայաստանը բարձր որակավորում ունեցող աշխատուժի երկրի դարձնելու տեսլական։ Իսկ ռազմարդյունաբերական համալիրը մի ոլորտ է, որտեղ բանվորից սկսած ենթադրում է որակավորում, այսինքն բարձր որակավորում ունեցող բանվորներ, արհեստավորներ եւ այլն, եւ այդպես շարունակ։ Եվ իհարկե արտահանման ռազմավարությունը մեզ համար նույնպես շատ կարևոր է, եւ մեր ռազմավարական կուրսը պետք է լինի այնպիսին, որ Հայաստանի ռազմարդյունաբերական համալիրը պետք է արտաքին շուկաների վրա աշխատելու հնարավորություն ունենա, եւ այս խնդիրների համալիր լուծելու համար է, որ մենք մեր կառավարության կազմում ստեղծել ենք նոր բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարություն, և իհարկե առաջին հերթին նկատի ենք ունեցել ռազմարդյունաբերական համալիրը։